Hallo Julia Sedelli Deutsche Welle Julia Sedelli Deutsche Welle Տիկին նախարար Արդյոք Գերմանիան պատրաստ կլիներ նավթի եւ գազի ուրեմն ներկրումը կանգնեցնել եւ բաժամիջոցներ սահմանել Ադրբեջանի նկատմամբ եթե Հայաստանի վրա հարձակում տեղի ունենա Պարոն նախարար արդյոք դուք ողջունեք ձեր հարաբերությունները պարոն նախարար վատացել են հարաբերությունները Ռուսաստանի հետ եւ կան շատ ոչ բարեկամ երկրներ ձեր հարևանությամբ կա նաեւ Իրանը արդյոք դուք ճնշված եք համարում Հայաստանի իրավիճակը այսօր արդյոք ցանկանում եք որ Եվրոպան ավելի մեծ աջակցություն եւ Գերմանիան ավելի մեծ աջակցություն ցուցաբերի ձեզ Ես հանդես եմ գալիս, որպեսզի էսկալացիա տեղի չունենա այս տարածաշրջանում, որպեսզի այս պատուհանը խաղաղության համար օգտագործվի, եւ Նյու Յորքում եւ եմ եղել այսօր այստեղ եմ եւ ամենտեղ ասել եմ եւ ասում եմ Գերմանիա պաշտպանում հանդես է գալիս Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության եւ Ադրբեջանի նաեւ տարածքային ամբողջականության կողքին եւ հանգնած այդ երկու երկրների կողքին, որպեսզի խաղ հնարավոր լինի համաձայնագիր ստորագրել։ Եվ մյուս հարցը, այո, մենք ցանկանում ենք աջակցել ավելի ինտենսիվ Հայաստանին բոլոր ոլորտներում, կարծես հենց նոր ասացինք երկուս էլ այդ մասին, մի կողմից Հաղության ջանքերի առումով, սահմանագծման քարտեզների մասին է խոսքը, դեմարկացիայի մասին է խոսքը, շատ ծրագրեր ունենք նաև Եվրամիության և ԵԱՀԿ առումով, որտեղ ջանքեր են գործադրում, մենք ենք աջակցում, մենք կարող ենք օջակցել այս հարցում, բայց նաև անվտանգության հարցերում կարող ենք օգնել, աջակցել և համագործակցել Հայաստանի հետ, և այդ մասին մենք մտքեր ենք փոխանակել ինտենսիվ կերպով, որպեսզի դիմակայուն և ամուր ժողովրդավարություն հաստատվի Հայաստանում եւ կարողանա պաշտպանել իր անվտանգությունը Հայաստանի Հանրապետությունը։ Եթե այդ ժողովրդավարությունը ամրանա, կարող ենք նաեւ համագործակցել նաեւ իրավական ոլորտում, իրավական պետության, մշակույթի, երիտասարդների, բուհերի համագործակցություն, մշակութային ինստիտուտների շատ ավելի սերտ համագործակցություն կհաստատենք։ Երրորդ դիմացկունության առումով արդեն 1.5 տարի է ինչ տեսնում ենք հարավանության շրջանում, դա տնտեսական ամրություններ եւ էներգետիկ անկախություն է, որպես Գերմանիա մենք նույնպես զգում ենք, թե ինչքանով ենք կախված Ռուսաստանից եւ Հայաստանին էլ ճանաչում ենք, թե ինչ կախվածություններ կան, բայց մեր օրում դա չի փոխվելու, բայց գիտենք, որ մենք պետք են ուղամուր գործընկերներ, մեր էներգետիկ կախվածություն ինքներս ազատվել ենք այդ կախվածությունից եւ շատ հարցեր շուրջ մենք կապունակության կոնեկտիվիտետի մասին տվյալների ուրեմն ստորջերյա այդ մալուխի հետ կապված անկախություն ձեռք բերելու ենթակառուցվածքներ, նոր ենթակառուցվածքներ ստեղծելու, էներգետիկ ծրագրեր իրականացնելու շատ ավելի սերտ կարող ենք համագործակցել այս ոլորտներում եւ էներգետիկայի մասին, վերականգնող էներգետիկայի ոլորտում այդ մասին էլ ենք փոխանակել։